Շնորհակալ եմ եւ ձեզ եւ Ջիվանուն, որ այսպիսի խորհրդավոր երկեր է տվել մեզ իր խոհափիլիսոփայական գաղափարներով, որպիսի մարդկանց մոտ ստեղծի հավասարություն եւ առաջինը հոգեոր հավասարություն։ Իսկ հիմա գնանք դեպի սասնասարերը։ Իմ Հայաստանը քարոտ, իմ հայի սիրտը քարոտ, իմ Հայաստանը քարոտ, իմ հայի սիրտը քարոտ, Էրնե գալուշ են օրվան, որ գալուստ է արևոտ, Էրնե գալուշ են օրվան, որ գալուստ է արևոտ, Սասնա սարով, սարով քարոտ, դունդար ծիր բարով, Սասնա ծուրես մեր լիմքեզի, արուշի գյարով Sasun de Home, dirigidos por Rosita Querechiano.